Երբ պակվում է վարակույրը ու դալիչն է դատարկվում, երբ ձանձրույթը, որ իմ քույրն է, նորից հոգուս է հակվում, ես նստում եմ ու ծխում եմ, ով եմ արի իմացի, դեր տրթատն եմ, դեր խաղում եմ, թե այսօր ավարտեցի։ Ես եղել եմ և Ռոմեո, և իշխան դանյացի, ահավոր խանդոտ Օթելո ու դոկտոր նորվեգացի, իմ ամբոս Կորիոլանը դեր գալիս է ինձ այցի, թատրոնում ինչպես իմ տանն եմ, տանն ինչպես ռոմեացի, Սարոյան Գևորգն էլ ես եմ, ու եղբորս դեմ Անզոր, իմ ավանականը տեսնեմ, որ լինում է ամեն օր, բայց Սարեն ու մենք կանգուն ենք, քանի Պավլեն գյուղացի, անկոտրում ու աննկուն է պարսակայն արդարացի, առաջին սիրո այն երկը հիմա բոլորն են երկում, զեպյուրի ծնված մեներքը դարձել է սիրո երդում, և այնքան երևանյան է։ Ես Խորեն Աբրահամ եմ, ինձ ճանաչողներ արդեն գիտեմ, բայց այս անգամ Միացյալ Նահանգներ գալիս հյուրախաղերի, ես ցավով տեսա, որ ինձ ճանաչողների թիվը չի ավելացել, այլ ընդհակառակը պակսել է, դա հասկանալի է, որովհետև հիմա այստեղ մեր ժողովրդի մի իսկական հատվածը կա, որոնք բոլորին երիտասարդ երեխա եկել են և լավ տեղյակ չեն, թե Հայաստանում ինչ կա, Հայաստանում ինչ է կատարվում, Հայաստանի կյանքը, կենցաղը, արվեստը և շատ ուրիշ հարցեր։ Առաջին անգամ ես Միացյալ Նահանգներ եկել եմ 1971 թվին, այսինքն 25 տարի առաջ, 25 տարին քառորդ դարեր, դա քիչ ժամանակ չի, դրանից հետո էլի շատ անգամներ, սա 8-րդ անգամն է, որ ես մինում եմ Միացյալ Նահանգներում, հյուրախաղերի տարբեր առիթներով, թատրոնի հետ, մենակ, և ամեն անգամ նոր փոփոխություններ եմ գտել։ Հիմա այս անգամ նախ շատ երկար ժամանակ է, որովհետև անցյալ անգամները 15 օր, 20 օր, մի ամիս, ամիս ու կես, դրանից երկար առիթ չի եղել, իսկ այս անգամ բավական երկար, համարյա մի տարվա չափ քիչ պակաս, և իհարկե բոլորին տարբեր բան է, որ ասենք 10-20 օր ես մնում, բոլորին ուրիշ բան է, երբ որ մի տարին հսկայական ժամանակ է, բոլորին ուրիշ տպավորություններ են, ուրիշ մտահոգություններ են առաջանում քո մեջ, այս երկար ժամանակ այստեղ լինելը ինձ միտք թերադրեց, որ ես կարող եմ հիմա ինչպես ստացեմ, ներկայանամ ձեզ և շատ հարցերի մասին ձեզ հետ խոսեմ։ Ես 1930 թվին եմ ծնվել, արդեն 66 տարեկան եմ, թե ինչպես 66 տարի, դա շատ հսկայական ժամանակ է, դա շատ արագ անցնում է,
Երեխա ես, երիտասարդ ես, հետո արդեն 66. Քո մեջ բնականաբար խտանում են մտքեր, գաղափարներ, քո տեսածը, քո անցած կյանքը, արդեն ժամանակն է, որ մի գիծ քաշես և մտածես, թե ինչ է եղել, ինչ է մնում, ինչ պետք է լինի. Ես որոշեցի, որ այս զրույցները, որը եթե հետաքրքիր ստացվի, կարելի շարունակել, կարելի մի ամբողջ շարք անել, կայացնել և կիսվել մարդկանց հետ, ինչ եմ ես տեսել, ինչ եմ հասկացել, որովհետև իմ մասին խոսել, իմ տեսածը, հասկացածը պատմել, դա համարյա թե մի 50 տարվա հայ թատրոնի, հայ կինոյի պատմությունը պատմել։ Այստեղ է, այս միտքն է, այս գաղափարն է, որ իսկ 50 տարվա արվեստի ապրած կյանք պատմել, 50 տարի թատրոնի, կինոյի մեջ մեծանալ և շատ բան տեսնել, շատ բան հասկանալ, շատ բան հիշել, դա արդեն միայն քոնը չի, միայն քո սեփականություն չի, դա պետք է և մարդիկ նամանավանդ մեր երիտասարդ սերունդը, որ ավաղ միշտ չի, որ տեղյակ է, թե ինչ է եղել Հայաստանում, իրենք ովքեր են, որտեղից են եկել, ինչ է իրենց սպասում. Այս հարցեր են, որոնք շատ կարևոր հարցեր են, շատ կարևոր. Եվ եթե մարդը, երիտասարդ մարդը, 10, 12, 14, 20, 18, չգիտի թե ինքը ինչ ժողովրդի ներկայացուցիչ է, ինքը որ ազգի զավակն է, գիտեն, հավանաբար գիտեն, բայց խորապես հասկանան, են ինչ-որ գեղեցիկ է պահեն, են ինչ-որ, ասենք թե կասկած է հարություն, մտածեն թե արդյոք, իրենք սխալ չեն, սրանք պարտադիր բան է, չիմանալ իրեն, չիմանալ իր հայրենիքը, չիմանալ իր ազգի ժողովուրդը, համարյա թե նույնն է, որ մարդու հարցնես, ասես, դու ով ես, եղբայրտով է, գերմներտով կերեն, հայրետով է, մայրետով, հա մայրես գիտեմ, հայրետով է, ինչ մարդ է, ինչպես ես դու էստեղ հայտնվել, ինչ եք ես սպասում, չի մանալ ես բաները, սրանք անհնարիտը պետք է անպայման իմանալ, իմանալ թե դու ինչ ժողովրդի զավակ ես, ով ես, հայ եմ, գիտեմ, հայ եմ, բայց ինչ բան է, հայ լինել ինչ բան է, բոլոր ազգեր ազգեր են, բոլոր ազգեր հայրենիք ունեն, բոլոր ազգերը պարծենում են իրենց անցյալով, պարտեն իրենց ներկայով, հույսով են նայում գալիքին, մենք ովքեր ենք, մենք ինչ պարծենալու առիթներ ունենք, բայց դատարկ պարծենկություն, թե ես հայ եմ, հետ չես, դրանք ովքենում դան ֆրանսիացի, ամերիկացի, ռուս, հրեա, ինչ ռուսը, ինչ ասկություն ասիք, հավես մենք հայ ենք, մենք պետք է իմանանք, թե դա ինչ բան, ինչ բան, գիտենք, հայ ենք. Այս հանգամանքները ինձ ստիպեցին, որ ես մտածեմ պատմել այն բոլորի մասին, ինչ ես տեսել եմ, մասնակից եմ եղել, հասկացել եմ, հիսվեմ, դա միայն իմը չի, չէ որ մենք էլ մեր ժամանակ ավարները սրած, աչքներս չորս արած, լսում էինք, երբ որ այս ինչ այն ինչը պատմում էր, թե ասենք ինքը
Անդրանիկի զինվորն է, Անդրանիկը մեզ համար առասպել էր, բայց այդ մարդը կենթանի տեսել է նրանց հետ, խոսել է, հետո գիտեք ինչ, կարդալը, գրքում, լսելը, տարբեր բան է գրքով ճանաչել, տարբեր բան է շփվել, խոսել մեկի հետ, որը ասենք կենթանի տեսել է մեր ազգի արդեն առասպել դարձած, հեքիաթ դարձած, երազ դարձած մեծագույն մարդկանց, իսկ այդ տեսակետից իմ բախտը բերել եմ, ես շատ մեծ մարդկանց հետ եմ հանդիպել, ոչ միայն հանդիպել, հետներ աշխատել, շփվել, սովորել, նույնիսկ ընկերություն անել, որովհետև ինձ հանդիպած այդ մեծ մարդիկ մեր արվեստի, կյանքի, գրականության մեծագույն մարդիկ այնքան մեծ սիրտ ունեին, որ չէին խորշում մեզ երիտասարդներից հետ ընկերություն անել, ինչպես Հավասար Հավասարի հետ, կիսվել, խոսել, խորհուրդ տալ, խորհրդակցել, այս նախաբանից հետո թույլ տվեց գործի անցնել, ես չգիտեմ նախորդ, թե իմ խոսակցությունը հետաքրքիր կլինի, ձեզ հետաքրքիր կթվա, շատ եմ ուզում, որ կարողանամ Աստված ինձ մի ուժ տա, մի շնորհ տա, որ կարողանամ իմ տեսած, իմ հասկացած կենթանի վառ գույներով ձեզ փոխանցել, բայց եթե անգամ իմ ցանկացածի կամ ձեր ցանկացածի չափ հետաքրքիր չկարողանամ ներկայանալ, կարծում եմ էլի կհասկանաք ինձ, որովհետև չէ որ վերջի վերջո ես իսկապես իմ տեսածն եմ ձեզ պատմելու, նախորդ ներողություն խնդրելով պետք է ընտրեմ, որ չէ պարկանակ եթե ես ծխելու եմ, որովհետև այդպեսի մոլություն ունեմ, այդ դրանք չեմ կարողանում հրաժարվել, չնայած ձեզ խորհուրդ եմ տալիս, որ դուք հրաժարվեք դրանից, նամանավանդայի ես անգամ Ամերիկա, Միացյալ Նահանգների լինեմ, ես տեսա, որ այստեղ ծխելը համարյա անհարմար բան է, ինչպես ներողություն ասենք կեղտոտ ձեռքերով նստես սեղան ճաշելու, կարծեմ մի ամերիկացի դերասանքը, ես անունը չեմ հիշում, որը իրեն թույլ է տալիս ելույթների ժամանակ հեռուստատեսությամբ ծխել, մեծ տուգանք վճարելով, ես չգիտեմ, թե տուգանք պետք է վճարեմ, թե չէ, բայց նախորդ ներողություն եմ խնդրում, ես սկսեցի նկարվել, ուրեմ ծնվել եմ Երևանում 1930 թվին, սկսել եմ նկարվել, երբ 17 տարեկան էի, լրիվ 17 չկար է, համարյա 17, ուրեմ մյուս տարի 1997 թվին կլրանա 50 տարի, 50 տարին կես դար է, կես դար է, սովորական թիվ չի, ես կինոյում եմ և թատրոնում, հիմա էլ շատ սիրում եմ իմ գործը և դրանից բացի չգիտեմ, թե եթե դա չլիներ, ես ուրիշ ինչով պետք է զբաղվեի, հիսուն տարի, առաջի անգամ նկարվեցի երբ 17 տարեկան էր, ստա 1947 թիվն էր, նկարահանվում էր
Արարատյան դաշտի աղջիկ այդպիսի ֆիլմ կար, նկարահանում էր Համո Բեկազարյանը, մեր կինոյի վարպետներից ամենամեծը, որ արդեն պատմություն է, իսկ այն ժամանակ կինոյում նկարվել, հիմա արդեն ֆիլմերը շատ են, առիթները շատ են, այն ժամանակ կինոյում նկարվել, դա նշանակում էր լինել քչերից մեկը, հազվագյուտ մարդկանցից մեկը. Դրանք ժողովուրդը այդ կինոյի դերասաններին նայում էր որպես կենդանի շրջող առասպելներ. Եվ սիրում էին այդ մարդկանց, սիրում էին, դրա համար, երբ առաջին անգամ առիթի հավորի ես նկարվեմ, ես ինքս չէի հավատում, ես պետք է նկարվեմ, հետո տեսնեմ ինձ էկրանի վրա և տեսնեմ մեծ մարդկանց կողքին, դա ինձ անհավանական բան էր թվում, հեքիաթիկ թվում, առաջին անգամ էկրանում եղել եմ Արարատյան դաշտի աղջիկը ֆիլմում, շատ մի փոքր համեստերով, որի անունը Արմեն էր, երիտասարդ տղա էի, մի քանի խոսք էի ասում, ինչ որ գալիս էի գնում էի, ասում էի իմ ասկի. Այդ ֆիլմը կա, բայց բավական ժամանակ ես էլ չեմ նայել. Արդեն Վերնագինին ֆիլմ մասին ասում է, որ դա Արարատյան դաշտի աղջիկի աղջիկա մասին էր, այդ գլխավոր դերն էր խաղում էր Մետաքսա Սիմոնյանը, մեր թատրոնի արվեստի կինոյի լավագույն ներկայացուցիչներից մեկը Մետաքսա Սիմոնյանը, արտակարգ գեղեցիկ և հմայիչ, մի այն ժամանակ շատ երիտասարդ աղջիկ, դեռ Թատերական ինստիտուտը չավարտած, որը հետո դարձավ մեր թատրոնի լավագույն դերասաններից մեկը, ավաղ, հիմա չկա. Հենց առաջին քայլերի ժամանակ ես հասկացա, որ կինոն շատ գեղեցիկ բան է, շատ գրավիչ. Հենց մի արդեն լավ իր նկարվելուց, հետո կարող ես մյուս առավոտ նարթանալ որպես հայտնի մարդ, կեզ արդեն բոլորը գիտեն, բոլորը էկրանների վրա նայել են, դիտել են, իր դու արդեն դարձել ես հայտնի մարդ, բայց եվ վտանգավոր ինչով, կարող գլուխ պտտվել, կարող ես եթե նամանաման ֆիլմը հաջող է ստացվել, շարժանկար հաջող է ստացվել, կարող ես շփոթմունքի մեջ ընգնել, կարծել, որ դու իսկապես մի շատ կարևոր և հայտնի մարդ ես, որ արդեն համարյա էլ անելիք չունես, էլ մտածելու բան չունես, էլ աշխատելու բան չունես, իսկ ոչ միայն կինոյում, ընդհանրապես կյանքում, եթե որևէ մեկը ինքը իր հաջողությունից գլուխը կորցնում է, դա արդեն վտանգավոր ճանապարհ է կանգնում, հաջողությունը, որին բոլորս ձգտում ենք, շատ անհրաժեշտ է մարդուն ինքը իրեն հաստատելու, ինքը իր տեղը գտնելու կյանքում, իր գործը գտնելու ճանապարհին, բայց եվ վտանգավոր է հաջողությունը, հաջողությունը կարող է, ինչպես ասացի, մարդու շփոթության մեջ գցել, ճիշտ մարդը, իսկական մարդը հաջողությունը հաշվի առնում է և մտածում է, որ դեռ շատ անելու բան ունի, շատ, ծայրը չկա, չի երևում, նամանավան դա արվեստում ծայր չունի աշխատանք, միշտ լավից լավը կա, ոչ մեկը չկարծի, որ ինքը արդեն ասել է ինչ-որ մի բարձունքի, ասնում են, հետո մյուսն է երևում, հետո մյուսը, տեսնես, որ ծայր չկա. Անհաջողության ժամանակ գուցե ձեզ համար ընդունելի չի այդ միտքը, մարդը ավախվում է,
մարդում է, թե ինչպես այդ անհաջողությունից կարող են ազատվել, կարող են դուրս գալ այդ վիճակից։ Դա ուրեմն ես հասկացա, որ ֆիլմը հաջող էր, շատ ժողովուրդ լավ էր ընդունում, բայց ես այդ ժամանակ էլ գիտեի, որ դա դեռ ոչինչ չի նշանակում։ Բոլոր երիտասարդը, ինչպես ասացի, նույնիսկ 17 տարեկան երևի երիտասարդ էլ չի, համարյա պատանի երեխայությունից նորույթից։ Այդ տարիքն էլ բավականին գիտեք, մարդկա նամանավան տղամարդ է, 10-12-14 տարեկանում արդեն տղամարդ է, մարդը այդ տարիքը ձգվում է մինչև չգիտեմ որ տարիք, լրիվ տղամարդ չի դառնում։ Բայց չգիտեմ այս ինչ որ խոսում եմ, դա ես հետաքրքիր է թվում, թե չէ։ Ինձ համար շատ պատասխանատու բան է ասել։ Եվ ինչպես տեսնում եք, ես ոչ երգիծական պատմություններ եմ պատմում, չնայած կպատմեմ, որովհետև ինձ հետ հազար բան է պատահել, և ուրախ, և տխուր, և երգիծական, և ողբալի, շատ բան է պատահել, փորձեմ և նա, և նա։ Բայց այստեղի, ինչպես ասեմ, չգիտեմ, որևէ մեկ ինչ վիրավորել, տարօրինակ մի երևույթներից մեկն էլ դա է, թե ինձ հաճախ զգուշացրել են, որ այստեղ սիրում են, որ բան, ես երգիծական բաներ պատմես, ջոկ, ծիծաղելու համար և այլն էլ, Աստված ճանի, որ հանկարծ փորձես լուրջ խոսել։ Չեմ կարծում, թե դա այդպես է, որովհետև մարդու մեջ ինչքան ցանկություն կա ուրախանալու, նամանամդ եթե լարված, հոգնած առօրյան քեզ ստիպում է, որ չմտածես այն մասին, որ ինչ ուրախանց մի ժամանակատ, մի քիչ շատ երկար բարակ չմտածես հոգսերից, մի քիչ կարողանաս մտապվել, շատ բնական ցանկություն է, բայց մարդու մեջ ինչքան ցանկություն կա ուրախանալ, ծիծաղել, հրճվել, ճիշտ նույնքան էլ ցանկություն կա մտածել, մտահոգվել, չափել ձևել, նամանավանդ հայ մարդու համար։ Այնպես որ կարծում եմ, որ ճիշտ չեն են մարդիկ, որ միայն ուրախ բաներ ենք ուզում, տարօրինակ լինի, եթե մի ամբողջ ժողովուրդ, իսկ մեր ժողովրդի, ինչպես ասացի, մի հսկայական հատվածն է այստեղ, չգիտեմ թվերը ինձ ստույգ հայտնի չեն, բայց ավախ երևի կեսը մեր ժողովրդի այստեղ, հա, միայն ցանկությունից ծաղելու, եվ ստույգի ծաղել, ձեր մտահոգությունները փորձեմ կիսել, բաժանել, այլ և կարողանամ ձեզ համար օգտակար լինել, օգտակար, մեր պատմության համար, մեր արվեստի համար, մեզ ինքներս մեզ գտնելու համար, մեզ չկործնելու համար, մեր պատմությունը, մեր հսկայական ավանդույթը, իսկ մեր թատրոնը գոյություն ունի 2000 տարի, 2000 տարի հայ թատրոն գոյություն ունի, Արտավազդ թագավորի ժամանակից, քիչ ժողովուրդներ կան աշխարհում, որ պահծենան այդպիսի թվը, չնայած այդտեղ էլ կարևոր զավեշտն էլ մեզնից հեռու չի, քիչ կասկածում եմ, այդ 2000 տարուն գոնե 50 տարի պետք է գումարվեր, որովհետև ես 50 տարի թատրոնում եմ և կինոյում, բայց այդ 2000-ը միշտ ասում ենք գրականությունը, ոչ մի կերպ չի ավելանում, վստահ եմ, որ 50 տարի գոնե ավելացել, ուրեմն ես հույսով, ես հավատով, ես մտահոգություններով, ես սրտով ես ուզում եմ ձեզ ներկանալ և մեր զրույցները
շարունակել։ Շնորհակալություն ձեր համբերության համար։ Ես էլ կործեմ ձեզ համար հետաքրքիր։ Այն, որ ձեզ նվիրեցի, բայց կա դեր վերուստրվածը, նրանով եմ միշտ ապրել, դեր, որին վերապահված չեն ոչ կոչում և ոչ ծափեր, ամենից դժվար կերպարն է, որ ողջ կյանքս խաղացի, դա Խորեն Աբրահամյանն է, հասարակ երևանցի։ Ամենից դժվար կերպարն է, որ ողջ կյանքս խաղացի, դա Խորեն Աբրահամյանն է, հասարակ երևանցի։ Դա Խորեն Աբրահամյանն է, իսկական երևանցի, իսկական երևանցի։